Իրանի տիեզերական գործակալության ղեկավար Հասան Սալարհին հայտարարել է, որ գործակալությունը ծրագրում է 14 արբանյակ արձակել, գրում է իրանական Մեհր գործակալությունը։ Պատմելով Իրանի տիեզերական գործակալության 13-րդ վարչակազմի ձեռքբերումների մասին, Սալարհին 5-7-ի հայտարարել է, որ գործակալությունը 12 արբանյակի արձակում է իրականացրել։ Բացի դրանից գործակալությունը հաջողությամբ ուղեծիր է արձակել 8 արբանյակ, ինչը համապատասխանում է նախորդ 3 կառավարությունների արձակման հաջողություններին, ավելել է նա։